Եվ որևէ մեկը չի կարող մի միլիմետր անգամ դուրս գալ օրենքի շրջանակից, իջևանցի լինի, թե կապանցի, վանաձորցի լինի, թե գյումրեցի, երևանցի լինի, թե գորիսեցի, եւ ուրեմն սա է մեր հեղափոխության հիմնական իմաստը, կեց է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, որտեղ շատ սիրելի ազգագիցներ, Հայաստանի քաղաքացիներ, որ իմաստ ունակ Հայաստանի իբր երկրի գոյություն ունենալու, առանց ձեզի Հայաստան գոյություն չունի, ոչ այլ իշխանություն, ուրեմն բոլորդ միասին մեր բոլոր ազգի թիկունքը թուգեք, ես այսօր սփյուռքենգու կամ պարզապես ըսկալու համար, թե ինչ են որ ձեզ կմղի այսպես զորավոր հոգվով և մտքով ազատագրելու մեր երկիրը անկախութենեմը, որ անկախ չեր, դուք անկախացուցիք ձեր ձայնովը, ձեր ճիշտ, տապանցիկ, մաքուր սրդի և մտքի ձայնով։